արդեն Փարիզում հայ համայնքի հետ անժամանակ ինձ մեղադրական հարց հնչեց, թե իսկ ինչ եմ ես մտածում, ինչպես հիմնականությանը կվերաբերվեմ ապրիլյան հարյուրյա ժամանակ հետ որդիների կորցրած մայրերը։ Ես այս հարցի պատասխանը իմ հոգում մի հատ հետ ունեի, բայց շատ կարևոր է, որ այսօր այդ հարցի պատասխանը հնչեց ձեր կողմից։ Ուղղակի չեք պատկերացնի, թե որքան կարևոր է դա, որ դուք եք տալիս այդ պատասխանը, և ես որքան ավելի վստահ եմ տանելու այս արշավը իմ թիմում ունենալով ձեզ, ձեր աջակցությունը այս արշավի համար։ Մենք Հայաստանի և Արցախի քաղաքացիները ամբողջ աշխարհի համար հայրենակիցների եւ միասին մինչև մեր կյանքի վերջ պահանջ ենք ձեզ։ Եվ որովհետև անհերքելի փաստ է, որ ապրիլյան քարոլյայի պատերազմի համոցար լուծումը մեծապես կախված էր ձեր որդիների մեր 18-ից 20 տարեկան տղաների երոսության և սխրագործությունից, դա իսկապես անհերքելի փաստ է, որ այդ համոցար լուծումը դրա շնորհիվ եղավ և դժգախտաբար շատերի համար դրա սեփական կյանքը արժեցավ։ Եվ ես վստահ եմ, որ աշխարհում չկա մի բան, որով մենք կարող ենք երբևէ ձեզ բարձրահարկույց լինել, որովհետև դուք հայրենիքին տվել եք ձեր անկինը, այն ինչ կին չունի, տվել եք ձեր անփոխարինելին։ Բայց հիմա ձեր այս քայլով դուք շարունակում եք ծառայել հայրենիքին, դուք մեծ ծառայություն եք մատուցում բոլոր այն վայրերին,